ուրիշ բան ա գտել մանիպուլացնելու, պարոն նախագահ, երեկ էլ կրկնեց, արդեն կոնկրետ ժամկետներով, որ եթե ես չունենամ սահմանադրական մեծամասնություն, պատերազմ ա լինելու։ Ասում էր առաջին անգամ պատերազմ ա լինելու աշնանը, հետո արդեն հստակեցրեց ամիսն էլ, սեպտեմբերին ա լինելու պատերազմը, ենթադրում եմ, երբ որ ընտրությունների օրը մոտենա, արդեն օր ու ժամով կհստակեցնեն։ Սա պարզ շանտաժ ա, պարզ շանտաժ ա, շատ պրիմիտիվ շանտաժ ա մեր քաղաքացիների նկատմամբ իմ կարծիքով, բայց որը կարող է աշխատող լինել։ Ձեզ դրեք իր տեղը։ Ինչ պիտի ասեք։ Ուրիշ արգումենտ Նիկոլ Փաշինյանը ունի ասելու։ Դե առաջ գոնե ասում էր խաղաղություն եմ բերել, այսինքն պոզիտիվի վրա էր կենտրոնանում։ Հիմա հասկանում է, որ դա շատ չի աշխատում, վախն է ավելացնում։ Չէ, հիմա ես ուղղակի իմ պատասխանը հետևյալն է։ Իսկ այս վիճակում ինչ պիտի անի ամեն ինչում ձախողված Նիկոլ Փաշինյանը։ Ինչ պիտի ասի։ Այս մարդը պիտի ժողովրդին շանտաժ անի, պիտի վախացնի պատերազմով, ուրիշ ինչ ասի։ Որ թեմայի շուրջ ինքը կարա նստի եւ լուրջ խոսա։ Ձեր հետ օրինակ։ Չկա։ Մեծ վտանգը ինքն է։ Ինքը որ մնա հաստատ պատերազմ ա լինելու։